Երբևիցե մտածել եք նրա մասին, որ այն, ինչ ձեզ համար կազմում է ձեր բանական առօրյան, մի օր կարող է երազանք դառնալ։ Օրինակ ձեր տան պատերը, աշխատասեղանը, հեռուստացույցը, խոհանոցը, հարազատների հետ թեյախմությունը։ Ինչու մեր մտքով չի անցնում նկարել պարզապես պատերը, վարագույրը, դուռը։ Կորցնել ամեն ինչ, կորցնել ինքդ քեզ ու չկարողանալ նույնիսկ իսկապես ապրել այդ զգացումները։ Բարև, ես Լիկան եմ, լրագրող Արցախից։ Արցախը կորցնելուց հետո ես եւ 120,000 մարդ դարձել ենք փախստականներ Հայաստանի անձնագրերով։ Վերջերս մենք իմացանք, որ մեր անձնագրերը, որոնք մեր պատկերացմամբ չէին տարբերվում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անձնագրերից արտաքնապես, տարբեր են։ Եվ մենք պետք է վերցնենք ժամանակավոր պաշտպանության փաստաթուղթ, որը նաև հայտնի է որպես փախստականի թուղթ, կամ Հայաստանի քաղաքացիություն։ Մեր տան պատուհանից ես միշտ տեսնում եի կանաչ այգիներ։ Իսկ այսօր մեր վարձով բնակարանի պատուհանից տեսնում եմ անձնագրային բաժինը, որտեղ եւ պետք է դիմեմ կարգավիճակ ստանալու համար։ Իրականում ես երկար ժամանակ փախչում եի այդ մտքերից, քանի որ չէի ուզում առերեսվել։ Ուզում էի թաքնվել իրականությունից, թեկուզ գիտեի, որ մի օր կգա դրա հերթը։ Ու վերջերս անհրաժեշտություն առաջացավ։ 2020 թվականի պատերազմի մասին նկարած մեր ֆիլմը Վուստերի եւ Ելի համալսարաններում ցուցադրելու հրավեր եմ ստացել։ Իսկ գիրը լքելու համար անհրաժեշտ է ունենալ կամ փախստականի փաստաթուղթ, կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր։ Լրագրությունն իմ կյանքի շատ կարևոր մաս է, քանի որ այն ինձ հնարավորություն է տալիս տեսնել մարդկանց ապրումները, ապրումակցել նրանց, կիսվել նրանց հետ եւ լսել նրանցից։ Тем, поэтому փախստականի թողտ բենդիկների վեկա։ Երընկալյա, բայց այսինքն недавно եկավ, դե սկզբից գիացաչենք օրոնիկ թա չէ, սկի օզալել չանք, որովհետև սկի նորմալ եթե մաս օրինք ունցու паспорта անձնագիրը վերը տայելի գիրեցե հղ քաղաքացիություն ու վերը вообще տարբերում չէ, խպիտեմ այդ ասած քեզ բոմժի թողտը կյանքի օրոնիկ, բայց քանի որ բենկա երընկալել, դե բայց դա միջև դեկտեմբերի վերջա։ Ну գիտու եմ դիժեալի вообще պատկերացնել ինչ պլաներ գծել, բայց դի միտք կա քինալի, թա ավելի շատ կոզիկ ստեղ մնաք, թա պատկերացնում։ Դժն ասած հալյան պատկերացնում չում, իսկականից պատկերացնում չում, բայց եթե այսին քինալի միտքնի սեմհենք նախ չէ։ Դե մենք հենց իրականությամբ իրոք գիտում չունք։ Դաժե դրամասի մտածում էլ չենք հալյան։ Դե Բայց քո կարծիքով մարտիկլի ավելի շատ ինչ անում քաղաքացիություն յոնում թա բենա փախստականի թողտե քու շրջապատի հյուր։ Չէ, իմ շրջապատումը սաղ փախստականի թողն է երկալի։ Ես դիմի մարջունջին չում վեր քաղաքացիություն յո։ Երևի հալա մի անգամ չեն գիտում, դաժե կարող է գիտում թա երկրորդական մտքերա ու վախում։ Ես դի մտածում, վախում հալա ինչ որ քաղաքացիություն յորոնին կամ էլ շատ յորոնում դրան հետո ու գործում պիտի անպայման լինի վերկայինս դա գործանին։ Вообще մենք միշտ Հայաստանի քաղաքացիներ համարես։ Մենք բարձրավ է Հայաստանի քաղաքացիություն։ Մենք փախստական թողնենք յանում լի, բայց ինձ էլ չում լի կամ այդ պատասխանջային փչում քաղաքացիություն եկա։ Իսկականից բայց այնքան դի մտածող հարց տվա գիտում չում։ Գիտում չում խչենք յորոնում։ Может հալան վե իրոք պարզ չի վեշին պենտրան հետի։ Իսկականից անհայճակատագրան կսեմ ենք։ Մինձև լոխապրում դրան հետի գիտում չում։ Գնալով ավելի եմ շփոթվում ամեն ինչում, քանի որ վերջերս սկսել եմ հանդիպել մարդկանց, որոնք խնդիրների են բախվում Շենգեն վիզայի դիմելու ժամանակ։ Որոշ դեսպանատներ չեն ընդունում նրանց փաստաթղթերը 070 կոդի պատճառով, որը նշանակում է, որ այդ անձնագրի կրողը արցախցի է։ Ունիմ իմ անձնագրում հենք Շենգեն վիզա, ունիմ Մեծ Բրիտանի վիզա, այսինքն երբեք իմ անձնագիրը խնդիր չի իլել, որպեսզի ես ճամփորդիմ, ես օգտագործեմ իմ լրիվ իրավունքներս օգտագործելի հետի որպես
քաղաքացի։ Գիտեմ, ինչու որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, դա չէ, արդեն իմ մոտ այդ հարցն է առաջանում, որպես մարդ։ մենք ինչ քաղաքացի ենք համարվում, բայց այս անգամ մայիսին պիտի քայի ծրագիր ու միակնում էլ Հայաստանից, իսկ սովորական այն ծրագրերից չէ, ինչին ես միշտ մասնակցում ու նաև էր միակնել ես ինում Հայաստանից, գիտես դե ավելի մոտ պատասխանատվությունա վեր գիտեմ մանավանդ դեղ երիտասարդների մասին խոսից, խնդիրների մասին խոսից, վեր մենք շատ, ու ես միշտ Ղարաբաղցի երիտասարդների մասին եմ խոսում, վեր միշտ մս շատ քիչ հնարավորություն այլել ու շատ քիչ է, հիմա էլ է շատ քիչ, ու հենց թեման էլ դրա մասին այլել, բայց փաստորեն դիաստացվում վեր կրեցալչում քինամ, ինչ հետի, որովհետև ինձ զորավոր ընտամ մեյլով, ու այդ օրը պարզվում է վեր կներեք ունք ձեր փաստաթղթերը կարել չենք հյորոնինք, ինչ հետի հրահանգա, հուր կողմից հրահանգա, շտեղ կարդիմ դրա մասին հրահանգա, մինակ մի բառն ասելիս լել դեսպանատան աշխատակիցները, բայց նախկինում ոնց հասալում էլի վիզաներ այլել ու վերջին վիզան էլ հենց Գերմանիան այլել տված, ու այս խնդիրը ոնց հասկացանք առաջացալ է մայիսին։ Վերտուգյում չս պատճառը, վերտուգյում չս խե, ու վերտուգյումս իրոք քուքալի նպատակը, դու իրանք դաժե քու նպատակից չեն եշում, դու կարող մռնելիս ինձ քաս Բալնիցա, Գերմանիա, դե Գերմանիան գյումք վեր շատ ընկամլի հիվանդությունների դեպքում, իրանք նույնիսկ եշում չեն տուխե իսկյամ, իրանք պետք է նայում այդ կոդը տեսնում տեսություն, հաջողություն կամ քաղաքացիություն փոխել եք։ Քաղաքացիություն փոխելն էլ 3 ամիս տևում է։ Մինի ես օզում չում նոր քաղաքացիություն ստանալ ու այդ ճակերտներում կոչված փախստականի կարգավիճակից զրկվի, որովհետև դեռ գյում չենք մոռ մեր արժև ինչ կա, բայց մյուս կողմից էլ կարել էլ չսարաստրա այդ հետաքրքիր գործի մի մասը դա ուստի իրոք տուպիկ է ու ես նրան կոչում բլոկադա մեր երկրում որովհետև նույն կապուտը նույն շրջափակումն ալի նու կարել չենք հայմատին քլավ բայց էլի շրջափակման մեջ ենք գտնվում որից լուծում տամ չն որին լուծում տամ չն Մեզ ընդմիջում է պետք կտրվել որոշումներից, գոյաբանական խնդիրներից, ժամանակից։ Կարծես ինձ ժամանակ է պետք կանգառնելու համար, քանի որ չգիտեմ որտեղից շարունակել կյանքը։ Տեսահաղորդման համար այցելեցինք նաև Իջևանում գտնվող մի ընտանիքի։ Այնքան ցավալի է զգալ, թե մարդիկ ինչի միջով են անցնում եւ ինչի հետ են առերեսվում։ Մոնքը գիտալիս ընկիլալ ընդհանուր վեր մեր ու Հայաստանի անձնագրերու նույն անձնագրերն ահունցը բայց թա բենին ասած վեշին բենավ տարբերվում չի այդ կարգին գիտացալ պատկերացրած չենք վեր այդ անձնագիրը կարող է մի օր կոչվե Вроде անձնագիրել չի ինի հատե տիմին բենա կոչվալ տա ճամփորդի անձնագիրա ուստիա ունդիա вроде արդարացումներով լհանդի մին հորինված քնի այդ բիները Սկզբից հասալն կկարիք ընտրիկ ՀՀ քաղաքացիություն կամ փախստականի կարգավիճակ։ Հետո մի նոր մունք վերտարանք անձնագրերը հանձնալ այդ օրենը գիտացալ վեր ՀՀ քաղաքացիություն ստանալի հետի էլ նույն ձևի պիտի փախստականի ժամանակավոր պաշտպանության վկայականը երոնից վեր դու իրավունք ստանաս ՀՀ քաղաքացիության հետի դիմելի։ Գերեզմանն լող թողալանք շատ էտացիկ տամ վեր ասում սորել երկու հոգի ետքինին ես հետը քնում եմ մեր սրբությունն է լոխն դղա մեր բեղն դղա մեր տոնը դղա հայրենիքում ենք օտարտեղ վեր ես կարում չում իմ խոս գերեզմանը քինին վեր կարում չում ես ինձ վեշին պենչորին վեշին պեն հա Ինչ տարբերություն կա ստեղ լած Ամերիկա լած Ֆրանսիա լած կամ Ռուսաստան լած տարբերությունը վեշին պեն չէ Ենքան վեր դժեր են ախր ստեղ դժերա Մինակ մաշինան վեր տաքսի ելալ քշելիս ենքան վեր էտել օրը գլխին անկորչումա առավոտ դուսկյամ իրուգինը շատ հոգնածկյամ տաքսին էլ ինչա քշումս մաշինը գոտրումա էս մինանում այս ընթացքում ավարիա արալ շատ փիս շատ մծխարջինք տիրալ մաշինին նորից մաշինը վերականգնալ այնքան վեր դա միակ մեր Ղարաբաղ ապերած պեն ամուկ պեն չենք վերալ միսնի հետ բայց սոր այդ մաշինը ենք երակալալ քեցալ
Պետերբուրգ։ 2 օր հելանորակեցա, բայց գոնե այն աշխատանքից դիասած առաջարկը կա, տղրած վեր պիտի քինագործանե, ժամանակ չկորցնան գործը ջրելի հետի։ Ստեղ աշխատաշուկան կավեջ, աշխատանք չկա, դրանից բացի եթե կա, շատ խրեգ է վարձատրությունը, շատ խրեգ է։ Սահորը դրտացալա փողումը վրեջը տխնին չուլելա մինդեր չի իրեկամեսը Հաշվարվամբ Մարտոնուր կարմիր շուկայում իլա հաշվարված, ստեղ արդեն վերդիմալ ենք հաշվարումից հանվել եմ, միգել նորից հաշվարվել եմ Տավուշի մարզ, Իջևանի խաշթարակ, բայց դիասի մունք մտքավ, հոգավ, սրտավ, պենավ միշտ պահում ընկեն, միտքը վերադառնալական ենք Արցախ ու մեր Արցախը ինենա ու հաշվարվելի Հայաստանի Հանրապետության քաղաքացի դառնալի կարիք չկա։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ինիս վերքու գոնեստի մի մասնիկը պահումս լի Արցախից քու մեջի թափաստաթղթումա, թամոտքումա, թահունցա պահումս ու կարող ասիմ ՀՀ քաղաքացի դառնալավ գիտում թա կարող միգուցե մի օրել հանց մին ծրագիրա կառավարությունը մտածլան վերստական ժամանակավոր պաշտպանության վկայական ունեցողներին տա հսնում, բայց ՀՀ քաղաքացիություն ստանողին տա հսնում չի, որովհետև ամեն օր մի հատ նոր ծրագիր ապեցվում, վեր այդ նոր ծրագրավը ստիպված քինամս մին հանց քայլի վեր տա հեչ քեզ պետք չի լալ Եվ ահա, այս պահին իրականությունից փախչելու ընդմիջում գտա։ Փախստական։ Արդյոք փախստական եմ, թե ոչ։ Եվ այո, եւ ոչ։ Բայց ավելի շատ այո, քան ոչ։ Ես ուզում եմ կիսվել աշխարհի հետ, թե ինչի միջով են մարդիկ անցնում։ Բայց երբեմն զգում եմ, որ միևնույն ժամանակ փորձում եմ ինձ հեռու պահել նրանից, ինչ զգում եմ, նրանից, ինչ կամ։ Որովհետև դա պարզապես ցավալի է։ Ցավալի է վերապրելը, ցավալի է ընդունելը։ Չգիտեմ, արդյոք երբևէ որևէ տեղ նորից կզգամ այնպես, ինչպես տանը։ Առայժմ այսքանը, փախստական։